Երևանի փողոցներում աշխատում է նաև իմ գործընկեր Հասմիկ Արաքելյանը, փորձենք նրա հետ դուրս գալ ուղիղ կապի։ Հասմիկ, խնդրում եմ նշեք, որտեղ եք դուք այս պահին և ինչ է տեղի ունենում։ Բարի երեկո, Անի, մեր նկարահանող խումբը այժմ գտնվում է Մաշտոց Ամիրյան խաչմերուկում, իմ թիկունքում ավելի քան 200-300 քաղաքացի է գտնվում, բայց նրանց քանակը սրա բազմապատիկ ավելի շատ է։ Քիչ առաջ Հանրապետության հրապարակում տեղի ունեցավ հանրահավաք, որից հետո մարդիկ բաժանվեցին 4 ուղություններով և այս պահին մայրաքաղաքի մի շարք կարևորագույն փողոցներ և խաչմերուկներ նրանք փակում են, անհնազանդության խաղաղ ակցիա են իրականացնում, նաև իրազեկման ակցիա, հորդորում են համակաղակացիներին միանալ իրենց և թույլ չտալ, որպիսի հայկական երկու հանրապետությունները վերջնականապես կործանվեն։ Ես մի փոքր ներկայացնեմ նաև օրվա ամփոփագիրը, վաղ առավոտից այս պատկերը կրկնվում էր կառավարության նիստից առաջ, առավոտյան 7:30-ից սկսած մեր հայրենակիցները կրկին փակում էին փողոցները և պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, քանի որ նրանք համոզված են, որ երկրի վարչապետը այլևս չի պայքարում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի համար և իր ձեռքերը իր ամբողջ իշխանության հետ լվացել է Արցախից, նրանց թողնելով միայնակ թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ։ Այսօր արդեն 4-րդ օրն է, ինչ ադրբեջանական ռազմական ագրեսիան է իրագործվել և մենք, ինչպես գիտեք, ունենք ավելի քան 200 զոհ և 400 վիրավոր, տասնյակ հազարավոր քաղաքացիներ գտնվում են դժվարին կացության մեջ և չի գիտեն, թե ինչ ճակատագրի են այժմ արժանանալու, քանի որ գնալու տեղ պարզապես նրանք չունեն, մնացել են բախտի հույսին։ Այս պահին քաղաքացիները շարունակում են իրենց բողոքի ակցիան իրականացնել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այսօր վերջերս կազմված ազգային կոմիտեի անդամները Հանրապետության հրապարակից ելույթ ունեցան, մասնավորապես Իշխան Սաղաթելյանը խոսեց և դիմեց Նիկոլ Փաշինյանին, հիշեցնելով, թե ինչ է ասել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, մասնավորապես առ այն, որ նա շատ լավ իմացել է, թե ինչ ռազմական օպերացիա է պատրաստում դիմել Ադրբեջանը, սակայն մաթեմատիկ չի տվել և նրան ասել է, եթե դա այդպես չէ, ապա նա պարտավոր է համարձակություն ունենալ և ասել, որ դա տեղի չի ունեցել, այլապես դա իրականություն է։ Ես նաև նշեմ, որ ելույթ ունեցավ նաև Մայր Հայաստան Դաշինքի ղեկավար Անդրանիկ Թևանյանը, նա թվարկեց բոլոր այն ուսանողական հաստատությունների, կրթական հաստատությունների անունները, որտեղ մի խումբ ուսանողներ դասադուլի են դիմել և իրազեկման ակցիաներ են իրականացնել, բոլոր այս պահին թվարկել չեմ կարող, թերևս մի քանիսը ասեմ, Երևանի պետական կոնսերվատորիա, թատրոնի և կինոյի պետական ինստիտուտ, Բրյուսովի անվան լեզվաբանական համասարան, ռուս-հայկական սլավոնական համասարան, ժող ինստիտուտ, ԱԻԲ կրթահամալիր, Անդրանիկ Թևանյանը կարդաց նաև միջին բիզնեսի ներկայացուցիչների այն անունները, ովքեր միացել են գործադուլին և չեն խոչընդոտ, որ իրենց աշխատակիցները իրենց քաղաքացիական պարտքը կատարեն իրենց հայրենիքի հանդեպ։ Նշեմ նաև, որ այս վերջին 2 օրվա ընթացքում ավելի քան 500 քաղաքացի է բերման ենթարկվել, բայց սա մեր հայրենակիցներին բնավ չի խանգարել, որ անկոտրուն իրենց գործուն քայլերը կատարեն մեր պետականությունը փրկելու համար։ Վաղ առավոտյան բերման էր ենթարկվել նաև Անդրանիկ Թևանյանը և մոտ 2 ժամ անց ազատ էր արձակվել։ Ես տեղեկացնեմ նաև, որ Telegram ալիքում ազգային կոմիտեն արդեն ունի էջ, որին այս պահին հետևում է ավելի քան 4000 քաղաքացի, կարող եք փնտրել ազգային կոմիտե կամ Arm National Committee և ավելի իրազեկ լինել ազգային կոմիտեի հաջորդական քայլերի վերաբերյալ։ Նաև կոչ արվեց, որ մարդիկ live-ը փրկիր կյանքերը
մեր հեշտեգով լայ մտնեն ուղի հերարցակմամբ իրենց սոցիալական ցանցերի էջերում և խոսեն որպես քաղաքացի իրենց մտահոգությունների մասին։ Շատ բան ունեմ ասելու, կխոսենք մեր հաջորդ թողարկումներին, բայց շտապ եմ տեղեկացնել, որ այս պահին ես միայնակ չեմ, իմ կողքին է ամբողջ օրը և այս բոլոր օրերին անհնազանդության ակցիաներին մասնակցած 44-օրյա պատերազմի հերոս, ցավոք սրտի զոհված Դավիթի մայրը Ալիսա Գևորքյանը։ Դավիթին ընդամենը պատերազմից 1 տարի հետո է Ալիսը կարողացել գտնել, երկար ժամանակ փնտրում էր, Դավիթը հերոսաբար ընկել է վարանդայում։ Ալիս, թերևս շատ լավ պատկերացնում եմ ձեր հոգեվիճակը ու շատ ողջունելի է տեսնելով, թե ինչպիսի օրինակ եք ծառայում մեր քաղաքացիներին, ուժ եք գտնում ձեր մեջ գտնվելու երիտասարդության և անհանգստացող բոլոր մարդկանց կողքին, ինչ հույսով և ինչ ապրումներով եք այստեղ։ Հուսը չգիտեմ, բայց ես չեմ պատկերացնում, որևէ նորմալ հայ, որևէ նորմալ մարդ, տարական ապրումակցում ունեցող, որ այս պահին չմասնակցի այս ակցիաներին, գործողություններին, քանի որ մենք ցավոք անզոր ենք Արցախի և Արցախում այս պահին ցեղասպանության ենթարկվող ազգաբնակչությանը օգնելու այլ հնարավորություն չեմ տեսնում։ Մեր միակ քայլը, որ կարող ենք անել այս ակցիաներին մասնակցելն է, մեր ձայնը բարձրացնելն է, նրանց իրավունքները պաշտպանելն է, քանի որ տեսնում ենք, որ մեր իշխանությունները այդ հարցում առանձնապես չեն փայլում իրենց ոչ պրոֆեսիոնալիզմով, ոչ էլ առանձնապես ցանկությամբ։ Նիկոլ Փաշինյանի իշխանության 5-րդ տարում ընկավ Արցախի պաշտպանության բանակը։ Զգացողությունը սարսափելի է այս վերնագրերը կարդալուց հետո, բայց այս պահին մենք այն օրհասական վիճակում ենք, որ թերևս ավելի կարևոր խնդիր է դառնում այս պահին Արցախի մարդկային կյանքերը փրկելը։ Այս ակցիաները նպատակ ունեն առաջին հերթին մարդասիրական խնդիրների լուծման, Արցախում անորոշ ճակատագրի մարդկանց կյանքի անվտանգության հարցերը լուծելու հարցեր ենք փորձում բարձրացնել, հասկանալով, որ այդ հարցերի լուծման կարևորագույն պայմանը այս իշխանության հեռացումն է, այս մարդու հեռացումն է, որի իշխանության արդյունավետությունը գնահատելու համար ընդամենը 2 փաստ կարելի է նշել. 2 զույգ հանրապետությունների քարտեզը և մահվան Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մահվան վկայականների թիվը։ Նիկոլ Փաշինյանի զոհերից շատ-շատերը անգամ մահվան վկայականներ չունեն, որովհետև անորոշ է նրանց ճակատագիրը։ Ես չեմ պատկերացնում որևէ մարդ, նորմալ մարդ, նորմալ դասիրակություն ստացած, դպրոց գնացած, չգիտեմ, ծնողներ ունեցած, որոնք իր մասին գոնե 1 անգամ մարդկային բարությունից, սրտացավությունից խոսել են, այսօր չլինի այս ամենի մասնակիցը և չփորձի ինչ-որ մի բան անել, թեկուզ իր ֆիզիկական ներկայությամբ այս հանդրահավաքներին ապահովելով փորձել օգնել այն արցախցի երեխաներին, որոնք այս պահին կոտորվում են ուղղակի 9 ամիս սովամահության մատնվելուց հետո, ռմբակոծություն, ուղղակի բաց տերոր Ադրբեջանի կողմից։ Ալիս, եթե մենք պատմությանը նայում ենք, երևի թե չենք գտնի այնպիսի մի երկրի ղեկավարի, որը պարտությունից հետո այսպես ամուր կառչում է իր աթոռից։ Հրետորական հարց, եթե Նիկոլ Փաշինյանին դեմ դիմած դուրս գաք, ինչ կասեք։ Ես նրան դեմքին չեմ կարող նայել, ես նոխ կանքի այնպիսի զգացողություն ունեմ, գուցե դու կարծում եք, որ ես այնպիսի վրեժի զգացողություն ունեմ, որ այս մարդուն ինչ կանեմ, ֆիզիկապես ոչինչ, ես իր դատաստանը Աստծուն եմ հանձնել։ Ես այս ամենին մասնակցելով պարզապես ուզում եմ, որ այս մարդուն վնասազերծենք, որ թույլ չտանք, որ հերթական զոհերը ապահովի, որովհետև այս մարդու իշխանության յուրաքանչյուր օրը մի քանի հայի կյանք է։ Ես ուզում եմ այս մարդու արյունոտ ձեռքը բռնել, որպեսզի փրկենք ուղղակի մեր երեխաներին, մեր երիտասարդներին, այն տղաներին, որոնք այս պահին Արցախի Ադրբեջանը պահանջ է ներկայացնել, հանձնել զինվորականներին, ովքեր փորձում են պաշտպանել, վերջի ճիքերն են գործադրում պաշտպանելու իրենց հայրենիքը, որտեղ իրենք հազարամյակներով
ապրել են իրենց ամբողջ, այսպես ասած, արմատները այդ հողի հետ են կապված։ Ես չեմ տեսնում, որ Նիկոլ Փաշինյանը առանձնապես շահագրգռված է այս մարդկանց կյանքը փրկելով։ Այս մարդկանց ճակատագիրը հանձնված է այն գազանին, որին տասնամյակներ շարունակ սովորեցրել են, թե ինչ հաճելի բան է հայ արյուն խմելը։ Ադրբեջանի նախագահը տարիներ շարունակ Կալկուտա խփած դդումի դժգոհ դեմքով գալիս էր մասնակցելու այդ բանակցություններին, բարդույթավորված։ Հիմա նրան ուղղակի հնարավորություն է տրվել տղամարդ իրեն զգալու։ Ինձ թվում է այդ նույն զգացողությունը ունի նաև Նիկոլ Փաշինյանը, որը տարիներ շարունակ ատելություն է ունեցել արցախցիային տղամարդկանց հանդեպ, ովքեր ի տարբերություն իրենց ունեն տղամարդկային արժանապատվություն և որակ։ Շնորհակալություն, Ալիս, ես հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք Մաշտոց Ամիրյանը Խաչմերուկում, այստեղ են բազմաթիվ քաղաքացիներ, որոնց հուզում է մեր հայկական երկու պետությունների ճակատագիրը, այժմ ընդամենը մի քանի 100 կիլոմետր հեռավորության վրա Արցախը արնակամ է լինում և անորոշ է նրա ճակատագիրը։ Ես տեղեկացնեմ, որ այսօր անհնազանդության ակցիաները տեղի կունենան թերևս մինչև 9:30, որից հետո բողոքի ակցիաները կշարունակվեն արդեն վաղը և հանդիպման վայրը անփոփոխ է երեկոյան, նրանք կհանդիպեն նույնպես և կամփոփեն օրը Հանրապետության հրապարակում։ Այս պահին թերևս այսքանը։